Եթևում է ամառային հանգստի ամիսները, կյանքը կամաց-կամաց վերադառնում է սովորական հուն, սովորական աշխատանքային ռիթմի է վերադառնում նաև մեր հաղորդաշարը։ Եթերում Լորու Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժողովրդումն է, բարև ձեզ։ Կարճատև վարձակուրդից վերադարձել է նաև Լորու Մարզպետը, երկու շաբթի օրի աշխատանքային խորհրդակցության ժամանակ Մարզպետին տեղեկատվություն է տրամադրվել իր բացակայության ընթացքում իրականացված աշխատանքների վերաբերյալ, ապա քննարկվել են կրթության, քաղաքաշինության, սոցիալական, առողջապահական ոլորտներին առնչվող մի շարք հարցեր։ Հատուկ ուշադրություն է դարձվել առաջիկայում իրականացվելիք ծրագրերին, միջոցառումների կազմակերպչական հարցերին։ Լորու Մարզպետ Արթուր Նալբանդյանը կարճատև վարձակուրդից վերադարձավ ու առաջին գործը, որ կատարեց Մարզպետարանում, աշխատանքային խորհրդակցություն անցկացնելն էր, քանի որ արձակուրդային տրամադրությունները Նալբանդյանը նախորդորեց անցում կատարել աշխատանքին, առավել ևս, որ անելիքները շատ են։ Փոխմարզպետ Արսեն Դարփինյանը խորհրդակցության առաջին հատվածում Մարզպետին ներկայացրեց երկու շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքները։ Մարզպետների մասնակցությամբ մայրաքաղաքում խորհրդակցություն է անցկացրել փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորքյան, որի ընթացքում քննարկվել են օրակարգային մի շարք կարևոր հարցեր, տեղեկացրեց Դարփինյանը։ Անդրադառնալով քննարկված հարցերին, Լորու Մարզպետը հանձնարարականներ տվեց համապատասխան վարչությունների ղեկավարներին։ Կատարված աշխատանքների մասին տեղեկանալուց հետո Արթուր Նալբանդյանը անցավ հանձնարարականներին, խոսելով նախ ուսումնական տարվա մեկնարկի մասին։ Կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետը վստահեցրեց, կազմակերպչական հարցերի հետ կապված խնդիրներ չկան, ներկայումս վերանորոգման աշխատանքներ են կատարվում Հաղպատի և Մարզի դպրոցներում, դասապրոցեսը հարկ կլինի կազմակերպել այլ տարածքներում։ Մարզպետը հանձնարարեց լինել համայնքներում, հարկ եղած դեպքում աջակցել աշխատանքների կազմակերպման հարցում։ Սարյան, երիտասարդներ կան, որ դիմել են սեպտեմբերի 2-ին, փորձում են ինչ-որ միջոցառում կազմակերպեն, այդ միջոցառումը օդապարիկներ են դարձնելու, մոտ 500 հաճույք, Կգան Մանուկյանի մոտ կողարկի մոտ միատ հետները կխոսես։ Խորհրդակցության ընթացքում Նալբանդյանը անդրադարձավ նաև 2014 թվականին կայանալիք գյուղատնտեսական համատարած հաշվառմանը, նշելով, որ բնակչության շրջանում բացատրական աշխատանքներ պետք է տարվեն արդեն այսօրվանից, որպեսի հարցեր ու խնդիրներ չառաջանան։ Այսօրվանից սկսած համայնքի ղեկավարներն են իրենց աշխատողների հետ գյուղում մարդկանց հետ բացատրական աշխատանք տանեն, այդ հաշվառումը ոնց է տարվելու, ոնց են իրականացնելու, ովքեր են իրականացնելու, այս ամեն ինչի մասին ինֆորմացիա պետք է բնակիչներին տրամադրեն, որ այդ մարդիկ խուճապի չմատնվեն, որովհետև մարդը համարը ցույց տվեց, որ ով որ պատրաստ չէ այդ հարցաշարին պատասխանելու գոնե, մարդկանց տանից դուրս է։ Նիստի ընթացքում Մարզպետը խոսեց նաև բերքահավաքի շրջանի մասին, համապատասխան բաժնի պետին հանձնարարվեց հստակ տեղեկություններ ներկայացնել բերքահավաքի ընթացքի և բերքատվության մասին։ Սեփական եկամուտների հավաքագրումը ևս քննարկման հարթակում էր։ Անդրադարձ կատարվեց նաև համայնքների հողի և գույքի բազաների ճշգրտման խնդրին, որի համար վերջնաժամկետ է սահմանվել օգոստոսի 29-ը։ Սարգիս Գոքորյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Օգոստոսի վերջին շաբաթները սովորաբար անցուդարձի առումով խաղաղ է լինում, իրադարձությունները և հյուրերը քիչ։ Սակայն անցնող շաբաթվա օգոստոսյան անդորը փոխարինվեց 4 նախարարների այցելությամբ, սկզբում պաշտպանության նախարարը եղավ Լոռիում, ապա սոցիալական ապահովության և արտակարգ իրավիճակների նախարարներ Արտեմ Ասատրյանն ու Արմեն Երիցյանը, պատմում է Մելի Կոլոլյանը։ Աշխատանքային այցով Լորու Մարզում էին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարները։ Վանաձորի օրանկենտրոնում նրանք մասնակցեցին հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լորու Մարզային հանձնաժողովի հերթական նիստին, որին մասնակցում էին նաև Լորու Մարզպետը, հաշմանդամների հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Խորհրդակցության ընթացքում ներկայացվեցին հաշմանդամություն ունեցող անձանց աշխատատեղերով ապահովման օրինակներ, արկախնդիրներ, ինչպես նաև քննարկվեցին նման փորձի տարած կյանքի բոլոր բնագավառներում նրանց համար հասանելի պայմաններ ստեղծելու հարցերը։ Ներկայացվեց նաև հաշմանդամների սոցիալական պաշտպանության 2013 թվականի Լոռու Մարզային ծրագիրը, իրենց կատարած աշխատանքների վերաբերյալ հաշվետվության հանդես եկան հանդիպմանը մասնակից հասարակական կազմակերպությունների ղեկավարները։ Արտակարգ իրավիճակների նախարարը տեղեկացրեց, որ մարզում շուտով կստեղծվեն 911 ծառայություններ, որտեղ կաշխատեն նաև սայլակավոր հաշմանդամներ։ Ճգնաժամային կառավարման կենտրոններում պետք է աշխատեն մեր հաշմանդամները, այլ ոչ թե միայն իրենք, այլ բոլորն են աշխատելու, նաև իրենք են աշխատելու այդ կենտրոններում։ Առաջինը դրեցինք Լոռին, որտեղ առաջարկ եղավ, որ Լոռի գանք եւ հաշմանդամության շահերը պաշտպանող հասարակական կազմակերպության ներկայացուցիչները շատ կարևորում են մարզերում սկսվող այս ծրագիրը։ Շատ ողջունել է, որ այն նախաձեռնությունը, որ
ավելի շուրջ մի տարի առաջ եղավ աշխատանություն ունեցող անձանց աշխատանքի ընդունել այնում, այդ նախաձեռնությունը տարածվում է մարզեր, այնի կառույցի շրջանակներում։ Աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարությունը ավարտին է հասցրել ոլորտը կարգավորող օրենքի նախապատրաստական և համապատասխան քննարկումների փուլը։ Այն ներկայացվել է ազգային ժողով։ Այնուհետև Արմեն Երիցյանը Լոռու մարզպետի հետ եղել է նաև այն տեղում, որտեղ կառուցվելու է արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Լոռու մարզային ճգնաժամային կենտրոնի շենքը։ Անհրաժեշտ կլինի ընդունել հողահատկացման որոշում, ինչպես նաև ապահովել համայնքի մասնակցությունը։ Քննարկումից հետո Հայաստանի Հանրապետության աշխատանքի և Սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը նախարարության աշխատակազմի մի քանի աշխատակիցների և փոխնախարարի հետ եղավ նաև Թումանյանի տարածաշրջանի Քարկոպ, Թեղուտ և Լորուտ համայնքներում։ Համայնքների այցելությունը պատահական չէ։ Այս համայնքը բավականին առանձնահատկություն ունի այն առումով, որ չունի սեփական հողեր, չունի սեփական զարգացման, այսպես ասենք, հնարավորություններ, բայց բնակչությունը ես հասկացա, որ չկա բացարձակ արտագաղթ, և բնակչությունը կարծես կպած է, այսպես ասենք, իր ուժերին, և մարդիկ բնակվում են ու ստեղծում են եկամուտներ։ Իհարկե, այստեղ կարելի ասել, որ օգնում է նաև բնությունը, տեղանքը, այն բնակավայրի, որտեղ որ ապրում են, բայց բնականաբար կա հնարավորություններ զարգացման, և մեր հիմնական առաջնահերթ խնդիրը հիմա կլինի հենց այդպիսի զարգացման ծրագրերի մշակումը։ Քարկոպ համայնքում խնդիրները շատ են, աշխատատեղեր չկան։ Գյուղի խճի գործարանը գրեթե չի աշխատում, բնակչության հիմնական զբաղմունքն այգեգործությունն է, իսկ եկամուտ ստացվում է միայն Միրգ Մանջարեղենի վաճառքից։ Ժողովուրդը մենակ աշխատատեղի պրոբլեմ ունի, ընդհանուր արտագաղթ չունենք ստեղի, ժողովուրդը իրանք ստեղծում են, իրանք ապրում են։ Հանդիպումների ընթացքում քննարկվեց փոքր գյուղերի զարգացման հեռանկարները, աջակցության հնարավոր ծրագրերը։ Կարծում եմ իրոք նախաձեռնությունը շատ կարևոր է, որ նաև և կառավարության և նախագահի անձնարականով այս կարգի խնդիրների լուծումներով պետք է առարկայական զբաղվեն բոլոր գերատեսչությունները, բոլոր պատկան մարմինները։ Մերի Կոլոլյան, Նատալիա Օսյան, Լիլի Դիոթյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ մեր մարզում էր նաև գյուղատնտեսության նախարարը, որը մարզպետ Արթուր Ալբանդյանի հետ եղավ Վարդաբլուր սերմնաբուծական տնտեսությունում, ծանոթացավ աջակցության ծրագրով գյուղացիներին տրամադրված ցորենի սերմացույի վերադարձելիության աշխատանքներին, հետևելով զտմանը, ախտահանման ու պարկավորմանը։ Աշխատանքային խումբը եղել է նաև Տաշիրի տարածաշրջանի Կաթնախբյուր գյուղում, եղել բազայանների հացահատիկի ընդունման, ինչպես նաև գյուղտեխնիկայի բազայում, ապա շարունակել են հանդիպումները Տաշիրի Կաթի վերամշակման արտադրամասերից մեկում։ Նախարարը տեղեկացվել է, որ Լոռու մարզում բավականին աճ կա անասնաբուծության ոլորտի ցուցանիշներում, ընդհանուր հաշվով տավարի գլխաքանակն ավելացել է 9% և կազմել 82 000 գլուխ, որից կովերը 40 000 գլուխ, ոչխարների աճը նախորդ տարվա մակարդակը գերազանցել է 3500-ով։ Նախարար Սերգո Կարապետյանը Լոռու մարզպետարանում անցկացրել է նաև խորհրդակցություն մարզի համայնքապետերի մասնակցությամբ։ Աշխատանքային այցով Լոռու մարզում է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարը։ Լոռու մարզպետի հետ նախարարի առաջին այցելությունը Վարդաբլուր համայնք էր։ Վարդաբլուրը Ստեփանավանի տարածաշրջանի անեզակի համայնքն է, որտեղ միայն կոլեկտիվ տնտեսությունը մշակում է 300 հեկտար հող։ Մշակման տակ է նաև համայնքի 20 հեկտար պահուստային հողամաս։ Սերմնաբույծ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը ստեղծվել է 1991 թվականին։ Կոլեկտիվ տնտեսությունը արտադրում են հիմնականում կարտոֆիլ և ցորեն։ Կոլեկտիվ տնտեսությանը միացել են 57 ընտանիքներ։ Տնտեսության անդամներին կոլեկտիվը հատուցում է ինչպես բնամթերքով, այնպես էլ աշխատավարձով։ Հողի դիմաց ասենք տարեկան 400 կիլոգրամ, մի հեկտարի հաշվով 400 կիլոգրամ ցորեն, 800 կիլոգրամ կարտոֆիլ, այդ աշխատի մեր մոտ լինի թե չլինի, կարող է ասենք թոշակառուկին լինի, թոշակառու ընտանիք լինի, նրանք եթե այստեղ հող ունեն, դա ստանում են 400 կիլոգրամ ցորեն և 800 կիլոգրամ կարտոֆիլ, պլյուս վճարվում այդ հողի հարկը գյուղապետարանին։ Այս տարի հատկապես ցորենի լավ բերք է ստացվել, 25 հեկտար հացահատիկի ցանց է կատարվել, 350 տոննա բերք է ստացվել։ Սա այն դեպքում, երբ հողերի զգալի մասն անջրդի է։ Նախորդ տարի 1 հակակարգտային կայան է տեղադրվել գյուղում, դեռևս մի քանի կայանի կարիք կա։ Գյուղատնտեսական տարին ամփոփելը դեռևս վաղ է, սակայն ընդհանուր առմամբ մարզում տարին կարելի է հաջող համարել։ Միրգ Բանջարեղենի հացահատիկի և այլ կուլտուրաների բերքը գոհացնող է։ Նախորդ տարվա համեմատությամբ մարզում այս տարի 3500 հեկտարով ավելացել են մշակվող ցանքատարածությունները։
շուրջ 1500 հեկտարով ավելացել է ծորենի ցանքատարածությունները եւ ինչպես տեսակ այսօր ծորենի իրոք բերքը աննախադեպ է, նույնիսկ տարածքներ ունենք, որտեղ 1 հեկտարից միջև միջինը հաշվարկվում է 30 ցենտներ, բայց տարածքներ ունենք միջև 50-60 ցենտներ բերք է ստացվել։ Ես համոզված եմ, որ այն աջակցությունը, որը իրականացվում է պետության կողմից, պարտանյութի տեսքով, դիզվարելիքի տեսքով, վարկերի տեսքով, սերմերի տեսքով, եթե լինեն շարունակական, ապա մեր գյուղատնտեսության այն աճը, որը երևում է այսօր, այն տենդենսը, որը կա, համոզված եմ, որ մնացած հաջորդ տարիներին այն կկրկնապատվի և կերապատվի։ Մարզում կոլեկտիվ տնտեսությունների ձևավորման աճ կա, սակայն ցածր տեմպերով, ասում է մարզպետը։ Պտղի իրացման առումով մարզում խնդիրներ չեն եղել, ծորենի և կարտոֆիլի բերքի իրացումը ևս ընթացքի մեջ է։ Հողի մշակման կոլեկտիվ եղանակի առավելությունը նկատելի է, ասում են կոլեկտիվի անդամները։ Ավելի շատ ստեղից են եկամուտությամբ, քան որ անհատ են եղել։ Ստեղ շատ լավ է։ Կոլեկտիվը բոլոր ծախսերը հոգում է, բերքն ստանում ենք։ Պետության կողմից աջակցությունը գյուղ ոլորտին նկատելի է, ասում է ֆերմեր Ֆրամ Գյուլզադյանը։ Մենք շնորհակալ ենք, որ կա այդ աջակցությունը։ Ինչքան շատ լինի, այդքան լավ աշխատող գյուղացու համար։ Չաշխատող գյուղացու համար ինչքան ուզում ես աջակցի, արդյունք չի լինի։ Ձեռնաբույծ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունում իրացման խնդիրներ չկան, միջնորդներն արդեն գյուղում են, սպասում են բերքի հերթական խմբականակի տեղափոխմանը։ Նախարարի հաջորդ այցելությունը Տաշիրի տարածաշրջան էր։ Ռուսաստանցի գործարար Արամայիս Բոզոյանը 3 տարի առաջ սկսեց ներդրումներ կատարել ոլորտում գյուղատնտեսությունը մարզում ու տարածաշրջանում, համարելով եկամտաբերու հեռանկարային։ Ֆերմերի միջոցներով կառուցվել են 10,000 տոննա տարողությամբ հացահատիկի պահեստներ։ Գերմանական և ամերիկյան արտադրության ZTG և այս սարքավորումներ են ներգրվել Հայաստան։ Կոլեկտիվը 4000 հեկտար հողի մշակման հնարավորություն ունի, բայց այսօր մշակում է 1700 հեկտար հող։ Հողերը այսօրվա տերությամբ բաժանված են, հողատերերը բացակայում են Հայաստանից, հավաքել աշխատելը ռոբլեմ է։ Մեծ քանակությամբ մեծ ավալի գործ կարող ենք անել, ներդրումներ անել, հողի ռոբլեմ է։ Պետք է կրկնել Ռուսաստանի օրինակը, չմշակվող հողերը հավաքել։ Մարզում տարեց տարի ավելանում են ինչպես մշակվող հողերի քանակն, այնպես էլ նկատելի աճագրանցվում անասնապահության ոլորտում։ Անասնագլխականակը խոշորին ավելացել է 9.5%-ով, մանրը 12.6%-ով, այնպես որ բոլոր առումներով գյուղատնտեսության այս տարվա ցուցանիշները շատ լավ են նաև Լոռու մարզում։ Եվ համանքի հետ ղեկավարների հետ հանդիպման ժամանակ մենք հիմա քննարկելու ենք իրեն այն խնդիրները, որոնք ծառացած են համայնքներում գյուղացիական տնտեսությունների առջև, որ եւ աշխատելու ենք լուծումներ տալ այդ խնդիրներին։ Նախարարը նշեց, որ շարունակական են լինելու գյուղացուն աջակցման պետական ծրագրերը, նախարարը հույս ունի, որ 5-6 տարի հետո համայնքներում անմշակ հողեր չեն մնա։ Արդեն 3-րդ տարին է կառավարության կողմից սերմարտադրության ծրագիրը իրականացվում, որը կավարտվի 2014 թվականին։ Ռուսաստանի Դաշնությունից ներկրված էլիտար ծորենի սերմացույի առաջին վերարտադրանքը հասնում է գյուղացիներին եւ բերքատվության աճը նկատելի է։ Եթե նախինում այդ տնտեսություններում միջին բերքը կազմում էր 25-26 ցենտներ, հիմա արդեն 40 ցենտներ բերք են ստանում։ Դա մեծ առաջընթաց է, որովհետև անջերտի պայմաններում այդպիսի բերք ստանալը իրոք մեր հանրապետության համար շատ լավ ցուցանիշ է։ Եվ այդ տենդենսը շարունակվում է, եւ մենք նպատակ ունենք մինչեւ 2017 թվականը մեր հանրապետությունը ամբողջությամբ ապահովել տեղական ծորենի եւ գարու սերմերով։ Նախարարի հաջորդ եւ վերջին կանգառը Լոռու մարզպետարանում էր։ Այստեղ նա հանդիպեց ֆերմերների ու համայնքների ղեկավարների հետ, քննարկվեցին առկա խնդիրները, խոսվեց բերքահավաքի արդյունքների մասին։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը մեկ լուր տարածքային կառավարման նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանի մոտ անցնող շաբաթ մարզպետների մասնակցությամբ կայացած խորհրդակցության ընթացքում գյուղատնտեսության փոխնախարար Սամվել Գալստյանը ներկայացրեց 2013 թվականի աշտանը գյուղացիներին մատչելի գնով ազոտական պարարտանյութի և աշտանացան ծորենի առաջին վերարտադրության սերմացույի բաշխման ծրագրի մասին։ Տեղեկացվել է, որ Հանրապետություն է ներգրվելու 8310 տոննա պարարտանյութ, շուտով կմեկնարկի պաշխումը։ Յուրաքանչյուր գյուղացիական տնտեսության կհատկացվի առավելագույնը 1 տոննա պարարտանյութ, պարկը 6000 դրամով։ Շուտով կմեկնարկի նաև աշտանացան ծորենի առաջին վերարտադրության սերմացույի պաշխումը։ Ընդհանուր առմամբ Հանրապետության գյուղացիական տնտեսություններին կպաշխվի շուրջ 3400 տոննա սերմացու ըստ մարզերից ստացված պահանջարկի։ Տվյալ մարզում արտադրված սերմացուն կհատկացվի նույն մարզին։
Փողվարչապետն առաջարկեց բաշխման գործընթացը սկսել այն մարզերից, որտեղ աշտանացանի աշխատանքներն ավելի շուտ են մեկնարկում։ Նա տեղեկացրեց, որ կառավարության առաջիկա նիստերում կհաստատվի նաև դիզվառելիքի հատկացման ծրագիրը, որը կիրականացվի նույն սկզբունքով և մեխանիզմերով, ինչ պարարտանյութի ծրագիրը։ Մարզպետները բարձրացրին այս տարի ստացված հացահատիկի առատբերքի իրացման խնդիրը, նշելով, որ որոշակի դժվարություններ կարող են առաջացնել տեղական ալրաղացները։ Փողվարչապետը գյուղատնտեսության նախարարության ներկայացուցիչին հանձնարարեց ուսումնասիրել հարցը և տեղեկություններ ներկայացնել կառավարություն։ Հայաստանի Հանրապետության փողվարչապետ Տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանի մոտ կայացած խորհրդակցությունը քննարկվեցին Հանրապետության համայնքներում Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կողմից մատուցվող ծառայությունների որակի բարձրացման հետ կապված հարցեր։ Խորհրդակցությանը մասնակցում էին Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունների կառավարող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը, Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրեն Եվգենի Բիբինը, մարզպետներ, էներգետիկա և բնական պաշարների նախարարության ներկայացուցիչներ։ Փողվարչապետը նշել է, որ սակագների վերջին փոփոխություններից հետո մարզերում հեցերի կողմից մատուցվող ծառայությունների որակի բարելավում և առկա խնդիրների լուծում են ակնկալում։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրենը ներկայացրել է, որ մինչև 2018 թվականը համակարգում լրացուցիչ կներդրվի 40 միլիարդ դրամ, որից հետո կբարելավվի գյուղական բնակավայրեր մատակարարվող էլեկտրականության որակը։ Ներդրումային ծրագիրը դեռևս պետք է հաստատի հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ մարզպետների հետ կքննարկվի ծրագրի իրենց մարզին վերաբերող հատվածները և համատեղ կորոշեն առաջնահերթությունները։ Նաև պայմանավորվեցին, որ բնակիչների շրջանում իրազեկման աշխատանքներ կիրականացվեն Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության համար պարտավորություններ սահմանող իրավական ակտերի վերաբերյալ։ Անցնող շաբաթ եզրափակվեց լիարժեք կյանք բարեգործական հասարակական կազմակերպության ամառային ներառական ճամբարը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, ով նաև հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով Լոռու մարզային հանձնաժողովի նախագահն է, ճամբարի ավարտից օր առաջ այցելել է ճամբարականներին, ծանոթացել պայմաններին, զրուցել կազմակերպության նախագահի և երեխաների հետ։ Արդեն 4-րդ տարին է լիարժեք կյանք բարեգործական հասարակական կազմակերպությունը նախաձեռնում է ներառական ճամբարներ հաշմանդամություն ունեցող և չունեցող երեխաների համար։ Ամառային ներառական ճամբար 2013 այս տարի գործեց 3 հերթափոխով, յուրաքանչյուրը 7 օրյա ժամկետով, մասնակցությամբ երեխաների ինչպես Լոռու մարզից, այնպես էլ Հայաստանի այլ քաղաքներից ու Լեռնային Ղարաբաղից։ Վերջին հանգրվանի ճամբարականներին այցելեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մարզի ղեկավարին ճամբարում դիմավորեցին Հայաստանի օր ներքով։ Խոսելով ճամբարի նշանակության մասին, Արթուր Նալբանդյանը նշեց, որ հատկապես ուրախալի է, որ ճամբարում իրենց ամառային հանգիստն են անցկացնում հաշմանդամություն ունեցող և չունեցող երեխաները, որը մարզի ղեկավարի խոսքով կնպաստի երեխաների ճիշտ դաստիարակմանը։ Այսօր այս ճամբարում եմ, որովհետև ճամբարին չափից դուրս հետաքրքրում էր, քանի որ գործ ունեիք նաև հաշմանդամություն ունեցող երեխաների հետ, և գիտեք, ես որպես մարզի հաշվանդամություն ունեցող անձանց հարցերով հանձնաժողովի նախագահ ամենօրյա ուշադրության կենտրոնում եմ պահում հաշվանդամություն ունեցող անձանց բոլոր հարցերը, և մենք Սուրենի հետ բազմաթիվ անգամ քննարկել ենք նման ճամբարների հարցը, և ինձ համար շատ կարևոր էր, դրա համար ցանկություն հայտնեցի, որպեսզի իմ աչքով տեսնել։ Լիարժեք կյանք հասարակական կազմակերպության նախագահը տեղեկացրեց, որ ճամբարի տարածքը ՎՏԲ բանկը նվիրաբերել է իրենց։ Այս տարի երեխաները իրենց ամառային հանգիստը անցկացրել են վերանորոգված ու առավել հարմարավետ տնակներում։ Սուրեն Մաղաքյանը, խոսելով մարզի ղեկավարի այցելության մասին, գոհունակություն հայտնեց, նշելով, որ հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերող հարցերը մշտապես Նալբանդյանի ուշադրության կենտրոնում են։ Մենք շատ շոյված ենք, որ պետական այրերի կողմից գնահատվում է այն աշխատանքը, ինչ որ արվում է։ Քանդակագործությունից մինչև առաջին բուժօգնություն ճամբարականների առօրյան ամեն օր հագեցած է եղել։ Այս տարի 150 երեխա, որոնցից 98-ը հաշմանդամություն ունեցող, մնացածը անապահով ընտանիքներից եղան այս ճամբարում։ Ճամբար հյուրընկալված մարզպետի հետ էր նաև Սուրբ Ղազար բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչը, վերջիններս ծեռնունային չէին, ճամբարականները հյուրերից նաև նվերներ ստացան։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ 2012 թվականի հուլիսից Հովանես Իմաստասեր կաթողիկոս Օծնեցի բարեգործական հիմնադրամը սկսել է մարզի Օծուն համայնքի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու վերականգնման աշխատանքները։ Հիմնադրամը նպատակ ունի Հայաստանի տարածքում պահպանելու և վերականգնելու պատմամշակութային հուշարձաններ, եկեղեցիներ, մատուռներ, հուշարձաններ և այլն։
Ծրագրին իրենց աշխատանքներով միացել են նաև լոռեցի վարպետները։ Վանաձորի պատկերասրահում հիմնադրամին են հանձնվել լոռեցի 19 նկարիչների գործեր, որոնք կհանվեն վաճառքի և ստացված միջոցները կտրամադրվեն հիմնադրամին։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը ևս ներկա է եղել նկարների հանձնման արարողությանը։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանը, ով նաև Հովհաննես Իմաստասեր կաթողիկոս Օձնեցի բարեգործական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահն է, նամակ է ուղարկել Վանաձորի պատկերասրահի տնօրեն Փափա Կալոյանին նախաձեռնությանը միանալու համար։ Արձագանքը չի ուսացել, պատմում է Սարգիս Գոքորյանը։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանը, ով նաև Հովհաննես Իմաստասեր կաթողիկոս Օձնեցի բարեգործական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահն է, նամակ է ուղարկել Վանաձորի պատկերասրահի տնօրեն Փափա Կալոյանին նախաձեռնությանը միանալու համար։ Արձագանքը չի ուշացել, Վանաձորի պատկերասրահում տեղի ունեցավ նկարների հանձնման արարողությունը։ Լոռեցի 5 նկարիչ մայրաքաղաքում արդեն հանձնել են իրենց գործերը, եւս 14 նկարիչ միացան արդեն Լոռու մարզում։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, ով եւս ներկա էր, նշեց, որ շատ է կարևորում այսպիսի նախաձեռնությունները, առավել եւս որ պետության միջոցները շատ հաճախ չեն բավականացնում նման օրինակ ծրագրեր իրականացնել, եւ այս ճանապարհով խնդրին լուծում տալը մեծ աջակցություն է հոգեվոր եւ մշակութային խորհուրդ ունեցող արժեքները պահպանելու գործին։ Այսօրվա միջոցառումից մի գաղափար ծնվեց, եւ մենք պարոն Սահիզյանի հետ պայմանավորվեցինք, որ Օձունի երկու դպրոցներում անպայման դրամահավաք կազմակերպվի։ Դրամահավաքը կլինի ըստ ցանկության փոքրիկ սիմվոլիկ գումարներ, բայց շատ կարևոր է, որ յուրաքանչյուր երեխա, յուրաքանչյուր օձունցի մասնակցի եկեղեցու վերանորոգման աշխատանքներին, և ես համոզված եմ, որ մասնակցությունից հետո երբեք նրանք չեն փչացնի, երբեք պատերին ինչ-որ գրագրություններ չեն անի, և դա իրենց համար կլինի մեծ աշխատանք, և ավելի մեծ սիրով կվերաբերվեն մեր հավատքին, մեր եկեղեցու։ Հովհաննես Իմաստասեր կաթողիկոս Օձնեցի բարեգործական հիմնադրամի տնօրեն նշեց, որ սա հիմնադրամի առաջին, բայց ոչ վերջին ծրագիրն է, և կարևոր է բոլորի ներդրումը անկախ գումարի չափից կամ աջակցության ձևից։ Նկարներով գործին միանալու տարբերակը ևս մեծ խորհուրդ ունի, նշում է վերջինս։ Այսօր արդեն մենք արդյունք ունենք, 15-ից ավելի կտավ մեզ նվիրել են, և շնորհակալություն իրենց, և աշխատանքները շարունակվում են Օձունում և նաև սրանով։ Կարևորը այդ նկարներից, նվիրատվություններից առաջացած գումարը չի, կարևորը, որ մենք ամեն մեկս մեր հնարավորությունների չափով կարողանանք տեր կանգնել մեր եղածին, և նաև կարողանանք տեր ելնել գալիքին։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ 300 միլիոն դրամ կառավարության կողմից անհարմարություններ մարզկենտրոնի գլխավոր փողոցներում և ընդամենը 15 օրից վանաձորցիների համար գլխացավանք դարձած գլխավոր փողոցները երթևեկության կհանձնվեն բոլորովին նոր տեսքով և որակով։ Մայիսին սկսված լայնածավալ աշխատանքներն ավարտվում են առանց խնդիրների, վստահեցնում է Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը։ Գլխավոր խոչընդոտները մինչև օրս ստեղծել են եղանակային պայմանները։ Արմեն Ջանազյանը հույս է հայտնում, որ գոնե առաջիկայում եղանակը թույլ կտա աշխատել։ Եղանակային պայմանները բնականաբար աստված ոչ անի, հանկարծ այնպիսին չլինի, որ թույլ չտա։ Դժգոհություններ հիմնականում չկա, մեր հսկողության տակ է, մենք ունենք տեխնիկական հսկողության հիմնարկ լիցենզավորված, որը որ կատարում է, բացի այդ անմիջական մեր Լոռու մարզպետի, քաղաքապետի, ինչպես նաև ողջ Վանաձոր քաղաքի բնակության հսկողության տակ։ Կառավարության որոշմամբ տրամադրված միջոցներով ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվում Վանաձորի Տիգրան Մեծ Պողոտայում, Թումանյանի հրապարակում, Գրիգոր Լուսավորիջի եկեղեցուն հարող հրապարակում ու Վարդանանց փողոցում։ Տիգրան Մեծ Պողոտայում աշխատանքները ավարտված են 90%-ով, Թումանյանի հրապարակում դեռևս իրականացվում են ասֆալտապատման աշխատանքներ, Վարդանանց փողոց ճանապարհաշինական ընկերության տեխնիկան նոր է մուտք գործել։ Վարդանանց փողոցը մի փոքր կապված էր նյութատեխնիկական, ասենք, ՍՊ-ի նյութերի հետ կապված մի փոքր, ասենք, հարց կար, բիտումի հետ կապված, այդ հարցը լուծվել է։ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետը նշեց նաև, որ բոլոր այն ընկերությունները, որոնք ասֆալտապատման աշխատանքներն իրականացնում Վանաձորում, տվել են մեկ տարվա երաշխիք, ցանկացած խնդիր, որ կառաջանա փողոցներում, արագ էլ կլուծվի կապալառու կազմակերպության միջոցներով։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Հալավերդի քաղաքում մարզերի համաչափ զարգացման և այլ ծրագրերով ընթացքի մեջ են բազմաթիվ շինարարական աշխատանքներ։ Իրականացված և մինչև տարեվերջ իրականացվելիք ծրագրերը բազմաբնույթ են և ներգրաված են տարբեր ոլորտներ։ Պետական միջոցներից այս տարի Հալավերդի քաղաքի Սանային թաղամասում անցկացվեց ջրամատակարարման նոր ցանց։ Ավելի նպաստավոր պայմաններ է ստեղծում ընդհանրապես թաղամասի սոցիալ-տնտեսական զարգացման,
համար, մասնավորապես զբոսաշրջության ավելի հարմար պայմանները հյուրատների եւ այլ ծառայությունների կազմակերպման համար։ Սանահին թաղամասում ևս մեկ ծրագիր է ընթացքի մեջ։ Արդեն ավարտին է մոտենում Սանահինի վանական համալիրի վերականգնման ծրագրի երկրորդ փուլը։ Ծրագրի իրականացման համար հատկացվել է 22 միլիոն դրամ։ Սա ցուցակական շինարարության, սա ինչ ռեստավրացիա, հինի վերականգնումն է։ Լայնածավալ շինարարական աշխատանքներ են սկսված նաև Ալավերդու բժշկական կենտրոնում։ Պոլիկլինիկական մասնաշենքի շինարարությունն ավարտական փուլում է։ Վարպետները վերջին հարդարման աշխատանքներն են կատարում։ Մնացել է ավարտին հասցնել միայն շենքի արտաքին մասի աշխատանքները։ Պետոպտի շենքի հիմնական ֆասադը մաքրվի, բերվի նախկին տեսքի, տուֆի վարդագույն ֆոնը ստանա։ Ալավերդու դեպետ թաղամասում շուրջ 2.5 ամիս է սկսված է նաև Ալավերդու բժշկական կենտրոնի դիահերձարանի շենքի կառուցումը։ Շենքը կառուցվում է Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի միջոցներով։ Այս նպատակի համար հատկացվել է 75 միլիոն դրամ։ Նոր դիահերձարանի կառուցումն անհրաժեշտություն է, քանի որ ըստ առողջապահական չափանիշների բժշկական կենտրոնի տարածքում նման շինության առկայությունն անթույլատրելի է։ Տեղակայվելու է 240 քառակուսի մետր մեկ հարկանի շենք։ Պետական բյուջեից մարզերի համաչափ զարգացման ծրագրով Ալավերդի համայնքին հատկացված միջոցներով վերանորոգվել են նաև բազմաբնակարան շենքերի տանիքներ։ Այս տարի քաղաքում կապիտալ ծրագրեր իրականացվել են նաև համայնքային միջոցների հաշվին։ Տեղադրվել են նոր կանգառներ, աղբամաններ, վերականգնվել է քաղաքի մեկ թաղամասի հնապատ։ Բացի պետական և համայնքային միջոցներից, քաղաքում շինարարական աշխատանքներ են իրականացվում նաև բնապահպանական սուբվենցիաների և միջազգային դոնոր կազմակերպությունների ներդրումների հաշվին։ Դա մեր մշտական գործընկեր Մանեզ բարեգործական հիմնադրամն է, որի հատկացրած 10 միլիոն դրամի միջոցներով քաղաքում իրականացվել է ներ համայնքային ճանապարհների ընթացիկ նորոգում։ Այս տարի նախատեսում ենք իրականացնել Գեղարվեստի դպրոցի հիմնանորոգումը, մրցույթը արդեն ավարտվել է, շինարարի ընտրությունը ավարտվել է և շուտով ձեռնամուխ կլինենք շինարական աշխատանքներին։ Ալավերդու Ալիկ Պապոյանի անվան Գեղարվեստի դպրոցի հիմնանորոգման և գույքի ձեռքբերման համար ըստ նախագծի անհրաժեշտ է շուրջ 40 միլիոն դրամ, իսկ քաղաքի համար մեկ նախադպրոցական հաստատությունում ավարտվել են վերանորոգման երկրորդ փուլի աշխատանքները։ Նախորդ տարի վերանորոգվեց մասնաշենքի մի հատվածը։ Պետական բյուջեից հրատապ ծրագրով հատկացված միջոցների և հունական Հիպոկրատ հիմնադրամի միջոցներով իրականացավ վերանորոգումը, ներդրվեց 12 միլիոն դրամ, իսկ այս տարի իրականացվել են 6 միլիոն դրամի շինարարական աշխատանքներ։ Հույս ունեմ սեպտեմբերի 1-ին սիրուն կընդունենք մեր երեխաների։ 2013 թվականի Ալավերդի համայնքի տարեկան բյուջեն կազմում է 405 միլիոն դրամ, որից 110 միլիոն դրամը կազմում են բնապահպանական մասանումները։ Բնապահպանական հատկացումներով այս տարի կառուցվել են արհեստական կանաչ խոտածածկով ևս 2 խաղահրապարակներ, տեղադրվել են աղբարքեր, սակայն բնապահպանական մասի այս տարվա ծրագրերը քաղաքում այսքանով չեն ավարտվել։ Առաջիկայում մենք աշնանը բնապահպանական ծրագրերի հաշվին նաև կիրականացնենք կանաչապատ տարածքներին լայնում ծառատունք քաղաքի տարբեր հատվածներում։ Բնապահպանական հատկացումներից այս տարի տեխնիկական լուրջ համադրում կունենա քաղաքի կոմունալ տնտեսությունը, ձեռք կբերվի 1 աղպատար և 1 ջրցան մեքենա։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը բերքահավաք։ Տեսեղում այս օրերին անգործ մարդ չկա, մեծ ու փոքր խոթարկներում են, խոթնձի ամենաեռուն օրերն են, խոթն այս տարի առատ է, տեսեղի շատ խոթարկներում արդեն երկրորդ, իսկ որոշ տարածքներում էլ նույնիսկ երրորդ անգամ են խոթնձում։ Տեսեղեցի խոշոր ֆերմեր Գագիկ Խարատյանը 40 գլուխ խոշոր եղջերավոր անասուն ունի, անասնակերն արդեն ապահովել է։ Արդեն 1300 հատ դրել եմ, 500 հատ գտնեմ ապահովված եմ։ 1 հեկտարից 3 տոննա կամ նույնն է, թե 150 կապոց խոտ է ստացվում։ Սա լավ արդյունք է, ասում է ֆերմերը, իսկ նախորդ տարի նույնքան տարածքից 70-ից 80 կապոց խոտ է հավաքել։ Պակասն էլ գնել են, այն էլ շատ թանկ կապոցը 1500 դրամով։ Հնձող ու այլ մեխանիզմների պակասը գյուղում նկատելի է, գյուղ տեխնիկա ունեն 1-2 խոշոր ֆերմերներ, մյուսները ստիպված են լինում տեխնիկա վարձակալել հարևան գյուղերից։ 1 հեկտարից ստացված խոտը հնձելու ու պահեստավորելու համար գյուղացին ծախսում է շուրջ 100 000 դրամ։ Մեխանիզմ սեփականը վճարում ենք մեխանիզմի տիրոջը, գումարը տալի, հնձիչը հնձեմա, գրաբիլը գրաբլոմա, պրեսը կապումա։ Տեսեղի 720 հեկտար վարելահողերից այսօր մշակում է շուրջ 240 հեկտարը, այսինքն շուրջ 30%-ը։ Այս տարի գոհացնողը ինչպես ստացված խոտի քանակն, այնպես էլ կարտոֆիլի ու հացահատիկի։
մի հեկտար 3000 մետր ցանել եմ 30 ցենտներով բերք ենք ստացել։ Սամվել Հախվերդյանն ասում է, որ դսեղում հաշված ընտանիքներ կան, որոնք զբաղվում են դաշտավարությամբ, մյուսները հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, որն առավել եկամտաբեր է համարվում։ Ստացված ծորենի բերքը Սամվելը վաճառելու է, հացի խնդիրը կլուծեն խանութից գնաց այլուրով։ Տեստերից որ մինչև տանենք, օձուն ենք տանում։ Աղալու, ընդեղ սպասելու ժամանակ անտեղ կորչում է, ստեղ ծորենը ծախում ենք, այլուրը տեղում առնում ենք։ Թեև վերջին 2-3 տարում կառավարությունն աջակցում է գյուղացուն և մաչելի գնով տրամադրում սերմացու, վառելիք ու պարարտանյութ, սակայն դսեղում մշակվող հողատարածությունները չեն ավելանում։ Տարիներ շարունակ դսեղի համար ավանդական է անասնապահությունն, ասում է գյուղապետ Նորիկ Քոչարյանը։ Այս տարի այս խոտի կրատեսակի այդ կուտակումը կիչեցնի մեր ինքնարժեքը, մենք կարող ենք եկամուտով աշխատել, այսինքն մենք նշանակում մեր համագյուղացիները, որոնք իսկապես այսօր եթե տեսնում եք, այս պահին գյուղում ոչ ոք չկա, բոլորը գնացել են խոթարքները, եղանակը մեզ, երես չթեքես վերջապես այս վերջի օրերին։ Դսեղում այսօր 2600 գլուխ խոշոր և 5400 գլուխ մանր եղջերավոր անասուններ կան, և անասնագլխաքանակը տարեց տարի ավելանում է։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Լուրեր մարզի հյուսիսային, սակայն պտղաբուծական համայնքներից։ Մեծ այրում գյուղում ընթացքի մեջ է հացահատիկային մշակաբույսերի բերքահավաքը։ Մի ժամանակ հիմնականում այգեգործությամբ հայտնի գյուղում հիմա ավելի շատ հացահատիկ է ցանվում։ Ի տարբերություն նախորդի, այս տարի մեծ այրում հնձիչների ու կոմբայների պակաս չի զգացվում։ Նախորդ տարիներին ուշացող հնձի պատճառով բերքի մեծ կորուստներ էին լինում։ Օգոստոսի վերջին և սեպտեմբերի սկզբներին կսկսվի արևածաղկի և եգիպտոցորենի բերքահավաքը։ Վերջին տարիներին դրանց մշակությունը վերածվել է գյուղացիների գլխավոր զբաղմունքի։ Մեծ այրումում գոհ են նաև այս տարվա ջրամատակարարումից, փորոքումն այստեղ մեխանիկական է և ամեն տարի լուրջ դժգոհություններ են լինում ադակարարվող ջրի ուսացումների պատճառով։ Այս տարի որևէ խնդիր չի եղել, տարին այնքան էլ բարենպաստ չի խաղողագործության համար, մշտական անձրևներ, ինչի պատճառով ստիպված են եղել անընդհատ բուժումներ կատարել, սակայն դա չի խանգարել և այրումում խաղողի աննախադեպ բերք է սպասվում։ Բենիկ Քամալյանը 20 տոննա բերքի սպասելիք ունի, իրացման խնդիր չունի, պայմանագիր ունի Պրոսյանի կոնյակի գործարանի հետ։ 70 ռուբլ ենք տալիս մի մեսը տանով, այդ եթե ասենք նոյեմբերյանի ես 1000 դրամ ասերը հնարավոր լիներ ընդունեին, մեզ համար քիչ կլինի, մի 15-20 ռուբլ կտայինք, այդքան ծախսումներ չէինք անի, դա մեզ համար մեծ նյութական էր էլի մեր սոցիալական ապահովելու համար։ Լոռու մարզի շնող, ճոճկան և այրում գյուղերի բնակիչների մեծ մասի զբաղմունքը պտղաբուծությունն է։ Խորհրդային տարիներին այս գյուղերից հազարավոր տոննա պտուղ էր առաքվում միութենական ու հանրապետական ֆոնդեր, պետական տնտեսությունները բավականաչափ հարուստ էին։ Վերջին տարիներին գյուղում վերականգնում են էներգետիկ ճգնաժամի տարիներին հատված այգիները։ Ճոճկանը հայտնի է իր դեղցով, ուստի նորատունգ այգիները մեծամասամբ հենց դեղցի այգիներ են։ Այս տարի դեղցի լավ բերք է աճել, լոռիում պտղի խոշոր մթերողներ չեն հայտնում, պահածոների գործարան էլ չկա, ուստի միակույսը վերավաճառողներն են և մեկ էլ ավանդական օղեթորումը։ Որը օղ ենք թորելու, որը դե քիչ-քիչ ծախը մենք ասենք տղեսա քիչ-քիչ տանում 100 կիլո հայց ու կիլո տանում ստեղ ընդեղ 100 դրամով 80 դրամով ծախում է տա բրիզ եպչկը։ Ալեքս խմբի միջոցներով գործող Մանեզ բարեգործական հիմնադրամը Թեղուտի և Շնողի դպրոցներին է նվիրել ֆիզիկա առարկայի համար նախատեսված թանկարժեք լաբորատոր փորձասարքեր, որոնք ներառում են ֆիզիկա առարկայի մեխանիկա, էլեկտրականություն և մագնիսականություն բաժինները։ Յուրաքանչյուր դպրոցի լաբորատորիայի համար հիմնադրամը 960 000 դրամ է վճարել։ Մինչև 200 օգոմ չափում այս բաժինը։ Էս է սալակը։ Միկրոմընկերության նախագահ Պողոս Գաբրիելյանը Թեղուտի և Շնողի ֆիզիկայի ուսուցիչներին է ներկայացնում նոր փորձասարքերը, սովորեցնում դրանց օգտագործման ձևերը, մեխանիզմները։ Միկրոմընկերությունը գործում է արդեն 20 տարի, իսկ դպրոցական լաբորատոր փորձասարքեր նախագծում և արտադրում է 2000 թվականից։ Մինչ օրս նման լաբորատոր սարքեր ընկերությունը պատրաստել է 120 դպրոցի համար, 60-ը Լեռնային Ղարաբաղի և 60-ը Հայաստանի դպրոցների համար։ Ընկերության նախագահը կարծում է, որ սա շատ փոքր թիվ է, հաշվի առնելով այն, որ Հանրապետությունում գործում է 1800 հանրակրթական հաստատություն։ Շնողի և Թեղուտի դպրոցները դարձան այն բացառիկներից մեկը, որտեղ այսուհետ ֆիզիկա առարկան կանցկացվի ժամանակակից փորձասարքերով։ Լաբորատորիաներ ձեռք բերելու անհրաժեշտ դրամական միջոցները հատկացրել է Մանես հիմնադրամը, որը ֆինանսավորվում է Ալեքս խմբի ընկերությունների նախագահի կողմից։ Դա ես նորություն ասած չեմ լինի, տեխնիկայից հասկացող մարդիկ շատ լավ հասկանում են, որ ֆիզիկա առարկան դա կիրառական նշանակության առարկա է, և տեսական գիտելիքները պետք է անպայման ամրապնդել համապատասխան
փորձերով։ Եվ մենք կարողաց հնարավորին սամաններում մենք կարողացել ենք մատուցել կիրառական նշանակության փորձեր, որոնց աշխատել ենք բավականին բարձր ճշտություն ապահովել, որպեսզի կարողանան հիմնավորել համապատասխան օրինաչափությունները, որ ասում են տեսական ֆիզիկայի բնագավառի հետ կապված։ Եթե նույնիսկ ամեն դպրոցում մի երեխա համապատասխան հասնի այն հաջողությունները, ես կարծում եմ, որ այդ իրագործը առաջ կլինի։ Թեղուտի միջնակարգ դպրոցում ֆիզիկայի դասաժամերն անցկացնում են միայն տեսական ուսուցմամբ, լաբորատոր փորձեր գրեթե չեն արվում։ Ունեցած փորձասարքերը 40 տարվա հնության են եւ մաշվածության պատճառով օգտագործման պիտանի չեն, իսկ ֆիզիկայի դասաժամերն առանց գործնական պարապմունքների այնքան էլ արդյունավետ չէ, ասում է ուսուցչուհին։ Հիմա ստացած նոր սարքավորումները դասերը ոչ միայն ավելի արդյունավետ կդարձնեն, այլև հետաքրքիր թե ուսուցիչների եւ թե աշակերտների համար։ Շատ գոհ ենք, որ բերել են, այսօր մենք արդեն կարող ենք օգտվել, երեխաները շատ մեղք են եղել։ Շնորհի դպրոցի փոխտնօրենը նշում է, որ խորհրդային տարիներին դպրոցը հարուստ լաբորատորիաներ ուներ ֆիզիկա, քիմիա եւ կենսաբանություն առարկաներից։ Հետագայում դրանք միավորվեցին, սակայն վերջին տարիներին մաշվածության եւ այլ պատճառներով այստեղ էլ դրանք գրեթե չեն օգտագործվում։ Շատ կարևոր է, առաջի դեպք չէ, որ մեզ օժանդակում է հիմնադրամը, բավականին օգնություններ ստանում ենք, թե բարոյական աջակցություն, թե ֆինանսական աջակցություն, թե տեխնիկայի գույքի ձեռքբերման նպատակով շատ գոհ ենք։ Մասնագետը նշում է, որ 1-2 պարապմունքներից հետո ուսուցիչները լիարժեք կտիրապետեն այս սարքավորումներին եւ նոր ուսումնական տարվանից դասերը կանցկացվեն ժամանակակից փորձասարքերով։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Այսքանը մեր այս թողարկման ընթացքում, հետևեք նաև հաղորդման կրկնություններին։ Եթերում Լոռու Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամ հաղորդաշարներ։ Ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։